Անընդհոր եւ որդվո եւ հոգվույն Սրբու ամեն։ Ես մի շաբաթ հետո մեր եկեղեցու մեծագույն տոներից մեկն է, որ կատարվում է 7 տարին մեկ անգամ, մայր եկեղեցի օրհնում է Մերոնը, կամ պատրաստում է Մերոնը, որ հետո բաժանում են բոլոր թեմերի։ Դուք գիտեք, Կոստանդնապոլսի կամ Ստամբուլի պատրիարքությունը, որ ամենամեծ կենտրոններից մեկն է եղել ժամանակի, այդքան մեծ է եղել, բայց իրավունք չի ունեցել Մերոն օրհնելու։ Մերոնը կարող է օրհնել նաև Մեծի տանը Կիլիկիո կաթողիկոսը, միայն կաթողիկոսը կարող է Մերոն օրհնել։ Ինչ է այդ Մերոնը և ինչու համար ենք մենք օրհնում։ Մերոն բառը Աստվածաշնչում նշված է, թարգմանված է մեծագին թանկարժեք յուղ, 3 բառով են գրել, բայց գրաբարը գրում է Մերոն, որտեղ հունարեն բառը Միրոն, եկեղեցին երբեմն Միրոն է ասում։ Եվ այս բանը քննելու համար դժբախտաբար մեր եկեղեցու հավատացյալներս այս բանը չգիտենք, ես չգիտեմ, հիմա մեկիկ հարցնեմ ձեզ, քանի հոգի կարող է իմանալ ինչի է Մերոնը, որտեղից այդ առաջաց է և ինչ է։ Բայց մենք այսօր կաշխատենք սիստեմատիկ քննենք այն բոլոր տեղերը, որտեղ Մերոն բառը կա և օգտակար է։ 2 անգամ գրած է Հիսուսի ոտքերը թանկարժեք կամ մեծագին յուղով լվացող, իր մազերով լվացող կանանց մասին։ Նույնիսկ Հիսուսն ասում է, որտեղ ավետարանը քարոզվի, այս կնոջ վարքը, արածը պիտի պատմվի։ Երբ որ աշակերտները վարկանում էին, որ այդ թանկ յուղը շատ թանկ էր, ուրեմն այդ բանը այսօր այն բանը դեղեր են ըլնում, որ ծայրերը փակած, այդ ալեբաստրե նյութը այդպես փակում էին ապակին։ Չեմ իմանում, ապակի հինանոտներ տեսել եք, մեր մոտ Երևանի կամ Հայաստանի պետական թանգարանում կան 2400 տարվա, 2200 տարվա ապակե ամաններ, շատ սիրում են։ Հիմիկվա ամանները մոտը հեչ են, որտեղ ով այդպես փոխկը ծախսի, այդքան ամանն, երևի Եվրոպայի այդ հարուստ ազնվականներն են այդպես ամաններ ունեցել։ Ուրեմն, որպես այդ յուղը լցնեին Հիսուսի վրա, ամանը ջարդում էին, ոնց որ այսօր այդ թանկ տեղերը սրսկելու համար ինչ են անում, ջարդում են։ Մի օր Հիսուսը զարմանալի բան ասեց, այս յուղը պահեք, այս յուղը իմ մարմնիս օծման համար է, մարմինը օծում էին երբ մեռնելուց հետո։ Սկզբից ոնց որ միշտ առաքյալները չէին հասկանում Հիսուսի խոսքերը, օրինակ Հիսուսն ասում էր, ես հիմա գնում եմ Երուսաղեմ, ինձ բռնելու են, չարչարելու են, սպանելու են, բայց ես 3-րդ օրը պիտի հարություն առնեի, չէին հասկանում։ Ասում էին, ես ինչ ասեմ, քեզով կարա, որովհետև առաքյալները դրանից առաջ ընկել էին Հիսուսի ոտքերը, ինչ էին դավանել, հիշում եք, դու մեր Տերն ես ու Աստվածը, ուրիշ խոսքով Հիսուսին սրանք անվանում էին տիեզերքը, աստղերը, մարդուն ստեղծող Աստված, որ հայտնվել է այսօր մարդկության մեջ, ով կարա դրան սպանի։ Նրանց ասում է, միտքը փակված էր, չէին կարմանգալել։ Եվ այլն, ես չեմ ուսում սենց բաների վրա ծանրանամ, շատ անգամ մեր մտքերն էլ են փակված ըլնում, որ իրակ փոխանակ սրբության և մաքրության կյանքին հետևենք, մենք ես կյանքի ալեկոծ իրադարձություններով տարվում ենք և մոռանում ենք Քրիստոսը, ավետարանը, Քրիստոսի բերած բարի լուրը և այլն, բոլորիս հետ պատահումա, էս է, սա կոչվում է մարդ,
մեխանչական էություն ունեցող մարդ։ Ուրեմն տարօրինակ բան ասեց Հիսուսը, բայց երբ որ Սուրբ Հոգին Պենտեկոստե օրը իջավ առաքյալների վրա, սրանք նոր հասկացան, որ հաղորդության խորհրդին միացնելով, որ այս ամբողջ տիեզերքը մարդկությունը, հրկված մարդկությունը, Հիսուսի արյունով գնված մարդկությունը Հիսուսի մարմինն է։ Սկզբից իրանք մտածում էին այդ մարմինը, որ մեռել է, կոծել, հետո տեսան Հիսուս հարությունը առել, հետո Հիսուսը իր մարմինն ու արյունը տվեց մարդկանց, հա, եւ այսպես դուրս էր գալի, որ Հիսուսի մարմինը միլիոնավոր եւ միլիարդավոր մարդիկ են։ Ինչ հետաքրքիր է։ Այն օրը մի հատ հայտնի աթեիստի գիրք եմ կարդում, շատ մեծ գիտնական աթեիստ է, ասում է, հլը հաշվեք աշխարհում քանի տեղ պատարակ են անում։ Հիսուսի մարմինը կարող է մի տոննա լինի, մի 10 տոննա կարող լինի, ի՞նչ է եղել։ Դու ի՞նչ մտածում ես, մենք չենք մտածում, որ 100 գրամ հացով Հիսուսը ամբողջ 5000 մարդ կանանց երեխաներից բացի կերակրեց, բոլորը կերան, կշտացան եւ 12 կողով կտորտան հավաքեցին։ Սա շատ լուրջ բան է։ Քանի կիլոգրամ հաց կերան, ես ինչ իմանամ, բայց 12 կողով կտոր տանկը ահագին ծանր բան է, չէ՞։ Իսկական հացերը ինչքան շատ են եղել։ Ուրեմն բաներ կա, որ մեր խելքը չի ասնում, մեր իմաստությունով չի քննվում, որովհետև դրանք աստվածային ծագում, աստվածային նշանակություն, աստվածային առաջնորդություն պետք է ունենանք, որպեսզի գլխի ընկնենք։ Հիմա ես ուզում եմ մի քանի դեպք պատմեմ եւ Վերոնի մասին որոշ պատկերացում կազմենք։ Եկեղեցու հին ավանդույթը ասում է, որ այդ յուղը, որ պահեցին, հետո առաքյալները օրհնել են յուղը, բաժանել են տարբեր առաքյալների մեջ եւ սրանք գնացել են հետները տարել են։ Նախտի եկեղեցում յուղը օգտագործվում էր, որպեսի հիվանդներին քսեն, բուժեն, աղոթեն։ Մեր եկեղեցին էլ տենց անում, քրիստոնյան։ Յուղը բաժանում, օրհնված։ Դու կամ ընտանիքիդ մարդը կամ հարևանդ, եթե հիվանդ է, այդ յուղը քսում ես, եթե ինքը աղոթ գիտի, ինքն էլ աղոթ կանում, եթե չգիտի, դու ես աղոթ կանում, եւ այդ հիվանդը լավանում։ Էլ կարիք չկա, որ քահանան օրհնի, որովհետև այդ յուղը օրհնված է։ Չեք լսել այս բան։ Այսպես ստուփերի մեջ բաժանում են եւ մարդիկ տանում են տունը օրհնելու։ Դու էլ չէ՞ Երուսաղեմից յուղ բերեցիր, որ մենք քսենք օրհնել։ Ինչ արա։ Ոչ։ Ո՞տը նվարում ժամանակ պարախաչանում։ Մի րոպե։ Ես մի անգամ Մերոնը չի կարելի դա, չես լսում, յուղ չեն տալի, 40 մանկուկի յուղ չեն օրհնում տալի բոլորին, այդ դիմացար, հիմա մնացած է գխոսան, այդ, ես մացան Մերոնը հետ, չէ, Մերոն չի կարելի, այդ, ուրեմն հիմա երկրորդ դեպք եմ ուզում ձեզ պատմեմ, դեպքը չի քննվում, դեպքը, որ պատում ես, կամ մարդը հավատում է, կամ չի հավատում։ Մեր քույրերից մեկը Եղվարդի շրջանում 3 հոգի էին եկել, ոչ առաքելական եկեղեցու, բայց մենք քարոզիչ ենք, մենք չենք ուզում դու տենց մնաս, մենք ուզում ենք դու Սուրբ Հոգիով լցվես, այնքան շատ լցվես, որ էլ չասած, կուզես մենք դու համար աղոթ կանենք։ Ես այս տղաների հետ հանդիպեցի, շատ վատը զգացի, այս տղաներից մեկը սուտ ասեց, այդ տղա ասի, մի քիչ առաջ ուրիշ բաներ ասեմ, հիմա ուրիշ, դու սուտ ասեն մարդ ես, հա ասեց, խի վատա, հա ասի շատ, ու հավատացյալներով նստած քրիստոնյաներով խոսում ենք, սուտ ես ասում, չես կարմրում, չես ամաչում, քեզ դիտողություն ենք անում, ներողություն չես խնդրում,
Վերջ էս քրոջը քանի գնում մի քանի ամիս համոզում են, էսի ասում են աղոտ կարեք, թող Սուրբ Հոգեով լցվեմ։ Աղոտ քարեցին և հազարավոր դևեր եկան էս կնոջ մեջ, էս մեր քրոջ մեջ ապրեցին։ Աստված թողնի այդ տարիներին մեր եղվարդի եղբայր քույրերին, սրանք տարան այդ քրոջը իրանց տուն, մեկ թե մեկ ու կես տարի ամեն աղոթաժողով, ամեն օր աղոթ էին անում և այդ դևերը դուրս եկան այդ քրոջը մեջից։ Հետո մեր շատ հայտնի քարոզիչներից դարձավ, շատ մեծ գործեր արեց եղբայրակցության մեջ, Տերը իրան օրհնի։ Ուրեմն, երբ որ մենք կարդում ենք գործ կարակելոցը, Պենտեկոստեից հետո բոլորը վեր կացան քարոզեցին, հիշում եք։ Եվ այս քարոզը շատ հստակ ու կտրուկ էր։ Իմիջայլոց եկեղեցում ես չէին քարոզում, ամոչում էին։ Գիտեքի, ասում են Քրիստոսը ստե քարոզի։ Երբ սկսեցին, գիտեք, քարոզել, երբ որ մարդիկ չէին էլ հավատում, որ դե Քրիստոս կա։ Եկեղեցում, երբ որ հաղորդություն ես վերցնում, ի՞նչ քարոզես, Քրիստոս ընդեկ կանգնած, դու վեր ես կենում, քարոզում ես, մարդկանց մտայնությունը փոխվեց, մարդիկ սկսեցին հավատալ, որ դա հասարակ ու պարզ ծես է, դրա համար իրենք կարիք ունեցան քարոզ լսելու։ Քրիստոս գալիս էր, չեք հիշում եկեղեցու երգը, Քրիստոսի մեջ մեր հայտնեցավ, հայտնվել է, ու ամեն մեկին ինչ պետք է սովորացրել է, ուսուցանել է, խրատել է և առաջնորդել։ Ուրեմն, սկզբից, երբ որ Պենտեկոստեի օրերն էին, երկու մի քանի տեսակ մարդիկ կային, երբ որ առաքյալները քարոզում էին, Սուրբ Հոգի իշտում էր նրանց վրա ու սկսում էին լեզուներ խոսալ, հիշում եք։ Բայց ոմանք լսում էին, դարձ էին գալի, Սուրբ Հոգին չունեին։ Ինչ էին անում առաքյալները, նրանք գալիս էին, ձեռքը դնում էին նրանց վրա և աղոթում էին, լրաղի ասեին։ Այս ձեռքը սենց դնում էին, աղոթք էին անում, այս մարդը զգում էր, որ Սուրբ Հոգին իր մարմնի մեջ, ամեն էության մեջ թափանցելը, հա, գլխին գաք։ Հետագայում եկեղեցին ինչ տեսա, այն ինչ որ մենք տեսանք, տեսա, որ ոմանք անկերս հավատացել են, ձեռքը դնում են, աղոթք են անում, չար ոգիներ են մտնում մեջ, որը Հիսուսի հետ կապ չունեն։ Եվ նույն նշաններն են դուրս գալի, որ մնացածը չունեն։ Եկեղեցին վախեցավ, ինչից վախեցավ, ասեց, ես մարդիկ անկեղծ եկեղեցուն են հավատում, բայց արդյունքը լրիվ հակառակ բան արում։ Եկեղեցին կիրառեց երեք եղանակ, որպեսի ձեռք դնողի անձը երկրորդական լինի։ Նորից ասեմ, չմոռանաք, եկեղեցին հնարեց երեք եղանակ, որպեսի ձեռք դնող անձը, անձնավորությունը երկրորդական լինի։ Սա շատ կարևոր բան էր, եկեղեցին ինքը, որպես Հիսուսի մարմին, վավերացնում էր մարդու դարձի գալը, մարդու մկրտություն անելով և եկեղեցուն անդամագրելով։ Եվ այս բանը հարկավոր էր եկեղեցու կողմից կատարյալ ամբողջական վավերացում, որ ես վավերացնում եմ այս մարդու սխալը։ Միգուցե դուք մտածեք, շատերը կան այսօր մկրտված են, դիվահար են, կախարդություն են անում և այլն, այո, շատերը կան, բայց եկեղեցին ինչ ազնի, եկեղեցին խոչի կայն է ասեք, գնացեք թուղթ ու գիր արեք, գնացեք փող շինեք, գնացեք խաբեք, գնացեք չարին բերեք, թող այդ գործերն անի, սրանք ընգնում են մարդու պատասխանատվության վրա, առաջ գնա։ Մի օր մի հատ շատ մեծ տենց աստվածաբան, ես գիտեք, աստվածաբան չեմ, հասարակ ձեր նման քրիստոնյա եմ, ուղղակի աստված քարոզելու պարգևը տվել փառքերը, հա՞։ Եկավ ինձ ասեց, Համլետ, ձեր եկեղեցին ձեզ անում, այո, ասեմ, չէ, լավ չի, պտի չանի, իսկ ասեցի, դու ուսումնասիրել ես ինչ բանա ծեսը։
Ինչի հին ուխտի մեջ Աստված օրենքներ դրեց։ Այդ օրենքների այդ նաև ծեսներ, չէ՞։ Ինչի։ Ասես չգիտեմ։ Ասի դե դու Աստվածաբան ես, գնա այդ գրքերը բաց, կարդա, հետո արի խոսանք։ Ուրեմն դու քո ճուսումնասիրած հարցը պես խոսա։ Ես դու Աստվածաբան մարդ ես, ես քո ճուսումնասիրած հարցին չեմ քննարկում։ Գնա հասկացի։ Մի օր տես ասի քննեցիր, ասում է հա, ասում է շատ լուրջ բան ասես, ծիաջո մտքիս մեջ։ Հա, շատ լուրջ բան ա, բայց գայր ասեր, ես օրոտախոսություն բան զբաղվե։ Ես այդ հարցը չեմ քննե, խոսում եմ։ Ինչ պատ բան ա, չէ՞։ Ըստեի ցնդես, լսել ա ինքն ա խոսում։ Ուրեմն եկեղեցին կիրառեց 3 եղանակ, որպեսի խորուրդ կատարողի անձը երկրորդական դառնա։ Ուրեմն առաջի եղանակը շատ հստակ ու պարզ էր։ Առաջի եղանակը ձեռնադրությունն էր։ Եկեղեցին փոխանակ թույլ տա ահագին ժամանակ 1 կամ 100 կամ 200 տարի, ով ում հասնում էր, մկրտում էր, բաներ անում, հաղորդություններ տալի, մինչև տաներ կենտրոնական եկեղեցի։ Եվ եթե չեմ անդու, որոշ ծանոթը ունեք Պրովոսլավ եկեղեցին, մինչև այսօր թե կանայք, թե տղամարդիկ նամանավան ծննդատներում թույլ են տալի, որպեսի մահվան վտանգ ունեցող երեխաներին մկրտեն ցանկացած մարդ, գին, տղա, ջուրը լցնում են երեխու վրա կամ ցտնում են, ասում են հանուն հոր և որդվո և հոգնույն սրբով, այդ մարդը մկրտված է տարել։ Հայ եկեղեցին հետի չէ անում, ինչ ասում հայ եկեղեցին դրա տեղը։ Ասում է, թե այդ ծնողը այդ քան փափագում այդ երեխեն մկրտվի, ես համարում եմ, որպես եկեղեցի այդ երեխուն մկրտված։ Դու տես փափագում ես խահանաչկը, տղամարդկանց արգելում են, հա՞, վերջ, այդ երեխեն մկրտված է, հա՞։ Հայ եկեղեցում ընկալումը շատ լուրջ, հնավանդ, հին ընկալումը։ Ուրեմն եկեղեցին ինչ էր անում։ Եկեղեցին քահանային ձեռնադրում էր, ասում էր դու իմ կողմից երաշխավորված ես այս բաները կատարելու։ Կարգերը չէ, ապա ինչը խորհուրդ։ Սա կոչվում է ձեռնադրություն։ Մենք մի քիչ հետո էլի կխոսանք, ձեռնադրությունը ավելի խոր բան է, քան ձեռքը դնելն ու աղոթք անելը։ Երկրորդ, եկեղեցին կիրառում էր ծեսը։ Ծեսը ինչ է, որոշ բանաձևեր, որ կարող է մնացածը դու չասես, բայց սրանք պարտադիր են։ Օրինակ, մկրտության ժամանակ քահանան կարա մի հոպեում մկրտություն անի, իշխանություն ունի, մենք իրավունք չունենք քննադատենք, բայց ինչ կարա չասի, քահանան չի կարա բանաձևը մկրտության չասի։ Համլետ ծառ Աստծո եկալ ի երեխայություն է մկրտություն, հա, գնյալ արյամբն Քրիստոսի, հա, եկելա որ մկրտվի, հանուն հոր և որդվո և Սուրբ Հոգվո, մկրտվում ա որ արդարանա, հետո սրբվի մեղքերից, ազատվի դևերից և ծառայի Աստծո։ Ինչ մեծ բան, ես կոչվում ա մկրտության բանաձև։ Ես կարամ բարեխոսական օրհնության աղոթքները չանեմ, ես չանեմ, այն չանեմ, հա, բայց բանաձևը չեմ կարա չանեմ։ Օրինակ, այսօր կաթոլիկ է, կաթողիկ եկեղեցին 15 րոպե պատարակ անում։ Լսիք, հա, Կուբայի միջև, ես ցնցվել եմ, այսօր հարուզից գալուց առաջ լսեցի, այդ Կուբայում ամենամեծ սրած հրապարակը, որտեղ պարադ են արել, ոնց որ Մոսկվայի կարմիր հրապարակն է, Հռոմի պապը հենց այդ նույն տեղը պատարակ անում։ Շշմելու բան է, Աստված ռևոլյուցիան, հեղափոխության թանգարանը, այդ հրապարակը դարձրել է Սուրբ Հոգու հորդման, ոսման հրապարակ Փառք Տիրոջը։ Ուրեմն առաջինը, որ եկեղեցին խորհուրդ կատարողի անձը երկրորդական է դարձնում, դա ձեռնադրությունն է։
Հա? Ես կարամ աղոտ կանեմ, սեղանը օրհնեմ, որտեղ սեղանի օրհնությունը ի՞նչ է, խորհուրդ չի, ի՞նչ է, կարգ է։ Բայց ես չեմ կարա հաց ու գինին դնեմ, ասեմ եսի Հիսուսի մարմինն ու արյունն է կերեք։ Ես բանը անողը ավտոմատ դադարում է հայ եկեղեցու զավակալներից, հա՞, լրիվ պատկերացրինք։ Ուրեմն երկրորդ բանը, որ եկեղեցին կիրառում է, մենք սովորեցինք, սրանք ծիսական բանաձևերն են։ Ես չեմ կարա երրորդության անունը, քահանան չի կարա երրորդության անունը ասի եւ հաղորդություն տա, չի կարա։ Դե անպայման ասի, հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Մենք սովորել ենք, չէ՞, սա կարճ եկեղեցու դավանանքն է։ Մենք հավատում ենք, որ մի հատ Աստված կա, որը հանդիպում է մեզ երեք անձերի միջոցով, Հայր Աստծո միջոցով, Որդի Աստծո միջոցով եւ Սուրբ Հոգու Աստծո միջոցով։ Երրորդ, եկեղեցին օգտագործում է մեռոնը։ Ի՞նչ է մեռոնը։ Կարճ ասեմ, որ գլխի գրեք։ Մեռոնը յուղը, յուղը օրհնում են, բաժանում են բոլորին։ Եթե ուշադիր եք, 40 օր մեռոնը օրհնելուց առաջ կոչ են ուղղում Հայաստանյան բոլոր եկեղեցու անդամներին, որոնք անդադար աղոթք են անում։ Իսկ մեռոնի այսօր քի ես այսօր ուզեցի աղոթ քարոզանեմ, որ եկող կիրակի մեռոն օրհնելու կիրակին է, չէ՞։ Անկախ դրանից մենք ընդեղ կլնենք թե չէ կլնի, մենք պիտի ամեն տեղ, որտեղ մեր գտնված տեղը, աղոտ քանենք այդ մեռոնի համար, սա կենտրոնական մի բան է մեր եկեղեցու համար։ Ուրեմն մեռոնը թանկարժեք յուղը ի՞նչ է։ Թանկարժեք յուղը պատրաստում են ցիթենու յուղից, բալասան կոչվող նյութի հետ խառնում են, չեմ անում հարաբերակցությունը, եւ պանրագործի օրենքով սրանք մակարդում են։ Վրան ավելացնում են 45, 46, 47 տեսակի, տարբեր տեսակի համեմունքներով պատրաստված, աղոթով պատրաստված նյութեր, որոնց մի մասը Հայաստանում կա, մի մասը մեր երկրից դուրս է, մարդիկ հավաքում, սարքում, աղոթում, բերում տալիս է կաթողիկոսին։ Հայ եկեղեցու մեջ նվիրական մի քանի բաներ կա, որով խառնում են մեռոնը։ Այդ նվիրական բաներից մեկը Սուրբ Գրիգոր Լուսավորչի մասին է։ Երկրորդը Սուրբ Գեղարդն է, որով խոցեցին Հիսուսի կողը, ասում են, ով է մեռոնը եփելուց հետո ձեր տվել կացային։ Ես է ձեր տվել, ես էլ եմ ձեր տվել, ահագին, վառում է ձերը, դրա համար թաշկինակով ենք սում, որ ձերները չէ վառի, վառում է, տականում, շիկանում է, իսկ Աստծո փառքն է։ Ես հիշում եմ, որ մենք փոքր ենք, մեզ դպրոցում ասում են, տենց քիմիական նյութեր են խառնում, որ տականում է եւ այլն, հետո մեծացանք, տեսանք քիմիական նյութ չէ, ձետը, վերջը։ Ես շատ կարևոր բան է, եւ ես յուղի պատրաստման համար օգտագործում են շատ լուրջ բան, ամբողջ եկեղեցու աղոթք։ Կգնաս թե չես գնա, հարմար կլնի կգնաս թե հարմար չլինի գնաս, դու ուշադիր եղի, զգուշերի, որ այդ օրվա աղոթքի մեջ հիշես մեռոնը։ Ի՞նչ է անում այդ մեռոնը։ Ուրեմն, որպեսզի Սուրբ Հոգի ստանան, տանում էին երեցների մոտ, եպիսկոպոսների մոտ երկար տարիներ, սրանք ձեռք էին դնում եւ աղոթում էին։ Հիմա փոխել են, հիմա քահանային յուղ են տալի, ոչ մա մեռոն։ Այս յուղը կսումա սրա ճակատին։ Չգիտեմ, տեսած կլնեք երեխեքին, որ մկրտում են,
Ես երեքը այլակերպում են։ Ուրիշ մի բան են դառնում։ Նոր ստեղծված։ Ահա հները անցավ, ամեն բան նոր եղավ։ Ես երեքի մեջ կյանքը հայտնվում եւ այդ կյանքը մարդկանց լույսն է։ Ապրես։ Իմեն դրին եմ տեսել։ Ուրեմն սա շատ կարևոր մի բան է։ Հիմա այս մերոնը օգտագործում են քահանաների ձեռնադրության ժամանակ։ Ինչի՞ համար։ Փոխանակ եկեղեցին նստի, դատական կարգով քննարկի, այդ եպիսկոպոսը արժանի է քահանա ձեռնադրելու, թե չէ, հա՞։ Սուսանը, ինչի՞ համար։ Մերոնը դեպի։ Մերոնը քսի։ Եթե եպիսկոպոսի օրհնության կամ վարդապետական օրհնության քահանայական օրհնությունը տեսել եք, այսպես սում են մերոնը ստեղ, չէ, հատուկ ձեռնադրությունից հետո, այդ գրխակը, որ դնում են, այդ մերոնաշորը այսպես դնում են ստեղ, սրա վրից դնում են այդ գլխակը, որ երկար ժամանակ այդպես գոնե կարճ ժամանակով մնա։ Սա շատ կարևոր բան է։ Երկրորդ, մերոնը օգտագործվում է դրոշմի խորհրդի մեջ։ Ուրեմն մկրտությունն է, կարճ ասեմ, որ չծանրաբեռնեմ ձեր մտքերը, բաղկացած է երկու մասի, այսինքն երեք։ Առաջինը մկրտություն, մցնում են ջուրը հանում են կամ ջուր են լցնում վրեն, տարբեր ջուրն է, բայց այդ ջուրն էլ հասարակ ջուր չի, վախենում են։ Ինչի համար, այդ ջուրը, որ բերում է, կարող է չար գործել արածանի։ Ես իրա ծանոթը լի, կախարդի, կամ էլ ես իմիշ չար բան անի, չի մանան ով է։ Ինչ են անում, խաչաձև մերոնը կաթացնում են այդ ջրի մեջ, հավատում են, որ այդ բոլոր չար բաները ինչ ա եղա, փախավ այդ ջրից։ Երկրորդ, մկրտելուց հետո դրոշմի խորհուրդ են անում, 12 տեղ բան են անում, մեկը Հիսուսի մարմնի մեռելի համար, որ մեռելին չեն դրոշմում, դրա խորհուրդն ունի, այսինքն հանդարտ խաղաղ այդ մեռոնը դնում են եւ ասում են, դու մկրտության ժամանակ մարդը ստացավ Սուրբ Հոգու վկայությունը, որ ինքը Աստծո զավակա, դրոշմի խորհրդի ժամանակ լցվեց Սուրբ Հոգով, լիության, Աստծո Հոգին իր լիության այցելեց այդ մարդուն, Խարք Տիրոջը։ Ուրեմն, երրորդ բանը մկրտության մասը ինչ էր, հիշում եք, հաղորդություն։ Հաղորդությունը, որ երեխեն չի կարա ուտի, կատնակերա, չէ, այդ Հիսուսի մարմինն ու արյունը կսում են երեխու շրթունքներին կամ լեզվին, մամային են տալի, որ ուտի։ Էդի ծննդաբերությունից հետո մամայի առաջի հաղորդությունը։ Հա, ինչ հետաքրքիր է, չէ։ Ուրեմն, սա շատ կարևոր բան է մեր եկեղեցում, դրա համար մենք խնդրում ենք, որ այս շաբաթը մենք աղոթքի շաբաթ անցկացնենք այդ մերոնի համար, որ մեր ժողովուրդը, ովքեր մկրտվում են Հոր, Որդու և Սուրբ Հոգու անունով, իսկապես կընկնվեն Սուրբ Հոգիով, իսկապես դառնան Աստծո զավակներ և արդեն մկրտվածները աճեն Քրիստոսի կամ Սուրբ Հոգու որպես տաճար լինելու։ Տերը թող մեզ Հոր։ Հիմա մենք դի աղոթք անենք։ Հիշում եք, ամեն անգամ աղոթք անելուց առաջ մենք մի հատ խնդրանք ենք անում, ասում պահեք, չէ՞, ձեր մտքերի մեջ։ Այսօր մի հատ առաջինը կլնի, թող Աստված այդ մերոնը իսկապես Սուրբ Հոգի մի փոխանցող դարձնի, թե ձեռնադրության, թե մկրտության ժամանակ դրոշմի խորհրդում, թե բոլոր կիրառություններում, հա, թող Սուրբ Հոգու ստանալու մի կերպ դարձնի։ Օրինակ, տեսեք, այդ ոսկերիչը սարքում է, հենց մերոնի այդ բանը պատմեմ, ամանը կամ սկիհը, հաղորդության ամանը, չէ՞,
դու ի՞նչ գիտես այդ ոսկերի չսարքելուց ի՞նչ ա մտածել։ Հասնում եմ, չգիտեմ։ Կամ մեկը շատ սիրուն նկարել ա։ Այդ նկարը ուզում են տանել եկեղեցի։ Չի թողել եկեղեցի։ Ինչ ասեմ։ Աղոտ քարեք եւ մեռոնը ոծեք։ Այդ բաժակն էլ ասում աղոտ քարեք ոծեք։ Մոմակալն էլ ասում, ոթե կախարդությունը շատ ուժեղ բան է, այսօր շատ տարածված է դժբախտ ավար մեր ժողովրդի միջին։ Այսօր գիտեք, հա, կախարդությունը այսօր ինտերնետով կարաս փող փոխանցես, քեզ գուշակեն։ Ամեն։ Շատ է տարածված է։ Դրա համար մեր տան մեջ մենք շատ զգուշավոր ենք։ Տարին մի քանի անգամ քահանային կանչում ենք, ինչ ենք ասում, ասում ենք մեր տունը օրհնի, չէ՞։ Ինչի՞ համար։ Ես ինչ իմանամ, ով ինչ արել։ Երկնքից կտենանք, ով ինչ արել։ Են նույնիսկ այն մարդիկ, որ սիրել հարգել ենք, կարող է լավ նպատակներով չար գործեր անել։ Ես շատ էական բան է, ես կարողա չեմ հավատում, կարողա լավ չեմ հասկանում այս գործից, բայց հասկացողը հասկանում ու կատարում։ Ուրեմն առաջի աղոթքի նյութը մեր հետևյալն է։ Աղոթենք, թող այս մեռոնը օրհնության աղբյուր լինի մեր ազգի համար։ Երկրորդ, մի փոքր ժամանակ հիմա մտածենք մեզից ամեն մեկը։ Մտածենք, խորհենք, տեսնենք, թե ի՞նչն է մեր կյանքի ամենաանհրաժեշտ բանը այդ բանի համար աղոթենք։ Հիմա մտածում ենք, իմ կյանքի համար ամենակարևոր բանը ի՞նչ է։ Տերը թող օրհնի ու ողորմի։ Հիմա մտածում ենք, դու աղոթենք։